Բարև ձեզ, եթերում օրվա լուրերն են, այսօրվա լուրերը համառոտ։ Լեզվի մասին պատկերացումները այսօր խեղված են։ Հանրահավաքը բազմամարդ է լինելու, որովհետև ժողովրդի համբերության բաժակը լցվել է։ Որտեղ է հանգիստ անցկացնում վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Քարտուղարուհուց մարզպետարանի աշխատակազմի ղեկավարի օգնական։ ՍԱՊ-ի կալանավորման որոշումը հողոքարկվել է։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Հայոց լեզվի պահպանման փողոցային բառապաշարի նորաբանությունների դրած ծագման և թե որքանով են արտաքին ակտիվ շփումները համացանցն ազդում լեզվի փոփոխության վրա, Իրավունք TV-ի տաղավարում զրուցել են Գիտությունների ազգային ակադեմիայի Հրաչյա Աճարյանի անվան լեզվի ինստիտուտի տնօրեն, բանասիրական գիտությունների դոկտոր Վիկտոր Կատվալյանի հետ։ Զրույցից մի հատված դիտեք տեսանյութում, իսկ հարցազրույցն ամբողջությամբ կարդացեք Իրավունք թերթի վաղվա տպագիր համարում։ Ցավոք սրտի այսօր ես տեսնում եմ մշակույթի ընդհանուր անկում եւ այդ շրջանակներում նաեւ լեզվամշակույթի անկում լեզվի մասին պատկերացումները այսօր ինչ որ առումով խեղված են կարելի ասել եւ այդ իրավիճակը հանգեցնում է գրական լեզվի աղավաղումների ոչ ճիշտ բառապաշարի քերականական ոչ ճիշտ ձևերի օգտագործման։ Ցավոք սրտի ներկայում որոշ շերտեր հասարակության սխալ պատկերացում ունեն լեզվի մասին։ Չի գիտակցվում, որ լեզուն կարող է ունենալ տարբեր դրսևորումներ եւ այդ դրսևորումներից յուրաքանչյուրը ունի իր կիրառության ոլորտը, իր տեղը, իր դերը։ Լեզվի մեջ ընդհանուր առմամբ մերժելի, ժխտելի որևէ բան չկա ընդհանրության մեջ։ Բայց լեզուն ունի տարբերակներ, որոնք իրենց տեղում պիտի օգտագործվեն։ Գրական լեզուն պետք է լինի հրապարակային հաղորդակցման լեզուն։ Հրապարակային խոսքը անպայման պետք է լինի գրական լեզվով։ Փողոցում, շուկայում, առօրյայում, կենցաղում մարդիկ ազատ են և կարող են խոսել խոսակցական լեզվով, բարբարային իրավիճակներում, բարբարախոս վայրերում մարդիկ ազատորեն կարող են հաղորդակցվել բարբարներով։ Սխալ գալիս է այնտեղից, երբ այս իրողությունը չի հասկացվում և իբրև թե անմիջականություն, խոսքի հաղորդակցման անմիջականություն ստեղծելու համար խոսակցական լեզուն բերում են գրական լեզվի տիրույթ։ Այստեղ ահա տեղի ունենում աղավաղում, աղճատում և նաև ես կասեի անարգալից վերաբերմունք պետության պետական լեզվի նկատմամբ։ Մեր պետական լեզուն իհարկե հայերենն է և հայերենի ցանկացած դրսևորում պետական լեզու է, բայց պաշտոնական լեզուն գրական հայերենն է, այսինքն հրապարակային խոսքը պետք է լինի գեղեցիկ, մաքուր և այդպիսով նաև խոսողը պետք է հարգանք դրսևորի լսողների հանդեպ։ Այդ նույնն է, եթե մենք դուրս ենք գալիս, փորձում ենք հագնվել գեղեցիկ, չէ, և հարդարված նաև կանանց առումով հատկապես։ Պատկերացրեք, մարդիկ որոշեն, որ կարևոր չէ, ինչպիսի արտաքինով ենք մտնում հասարակության մեջ։ Եվ ճմրթված հագուստով, չսանրված մազերով, գեղեցիկ չէ, չէ, այդ նույնը լեզուն է։ Միջավայրում, դրսում, հրապարակային խոսքը պիտի լինի գեղեցիկ լեզու, գեղեցիկ, կանոնավոր, բոլորի համար ընդունելի գրական հայերենը։ Իրավունք TV-ի տահավարում հյուրընկալվել է Երևանի ավականու Բարգավաճ Հայաստան խմբակցության անդամ Մարկոս Հարությունյանը, ում հետ զրույցը ծավալվեց ոչ միայն քաղաքային խնդիրների, այլ նաև ներքաղաքական վերջին զարգացումների շուրջ, որից մի հատված դիտեք տեսանյութում, իսկ հարցազրույցն ամբողջությամբ կարդացեք Իրավունք թերթի վաղվա տպագիր համարում։ Ես կարծում եմ, երևանցիները իրենք էլ իրենց մաշկի վրա զգում են, որ սխալ ընտրություն են արել,
Եվ ես միշտ արտահայտել եմ մի միտք, եթե Հայկ Մարությանը հրաժարական պետք է տա, ապա պետք է ավականին ազատ արձակվի եւ նոր ընտրություններ կայանան, որովհետեւ պարոն Փաշինյանի օրդորով Երևանցիները հենց Հայկ Մարությանին են ընտրել իրենց քաղաքապետ, ոչ թե իմ քայլի ինչ որ մի ավական ու անդամ, ես վստահ եմ Երևանցիների մեծ մասը անգամ նրանց անուններով էլ չի ճանաչում, որ մնաց որ քաղաքապետի պաշտոնում պատկերացնեն իրենց։ Եվ երևի այդ կանա, ես կարծում եմ, այս կան ձախողումներից հետո երևանցիները նոր ընտրություն պետք է կատարեն, շատ ճիշտ կլիներ, որ այս ավականու կազմը ծրվեր եւ նոր ընտրություններ տեղի ունենային, որով հետաստակ։ Վերադառնալով հանրահավաքին, ինչ սպասումներ ունեք այլ քաղաքական ուժերի ըստեյության, կմիանան թե ոչ։ Ես կարծում եմ, որ բոլոր այն քաղաքական ուժերը, որոնք մտահոգված են մեր բարձրացած խնդիրների շուրջ, անշուշտ կմիանան, քաղաքական առումով կմիանան, թե չեն միանա, անկեղծ ասած դժվարանում եմ ասել, բայց որ իրենց մասնակցությունը, իրենց ներկայությունը այդ հանրահավաքին կտեսնենք, ինձ թվում է այդպես կլինի, ես կարծում եմ հանրահավաքը բազմամարդ է լինելու, որովհետև իրականում են դժգոհության ալիքը, որ կա այսօր թե Երևանում եւ թե Հայաստանի Հանրապետությունում, ուղղակի այն վիճակը չէր, ինչ որ անցած տարի ժամանակներում էր, կորոնավիրուսը իր հերթին, իշխանությունների ձախողումը երկրորդ հերթին, համատարած անգործությունը երրորդ հերթին, բազմաթիվ անօրինականություններ եւ բազմաթիվ անարդարությունները իր հերթին բերել է ժողովրդի համբերության բաժակը լցվելուն, եւ ես վստահ եմ, որ ժողովուրդը իր վճռորոշ քայլը կանի եւ դուրս գա փողոց, որպեսզի ներկա իշխանությունները առաջին հերթին սթափվեն եւ երկրորդ հերթին անցնցում փոխանցեն իրենց իշխանությունը, որպեսզի բախումներ չունենանք նախկինում, որ եղել են, ինչպես իրենք խաղաղ եկել են, այնպես էլ խաղաղ հեռանան, որովհետև կոնկրետ ապացույցներ են, որ եկել էին ոչ մի բան չանելու համար։ Ինչպես գիտենք, վարչապետ Նիկոլ Փաշինյանը մեկնել է Կարճատև արձակուրդի։ Իրավունքին հասած լուրերի համաձայն Փաշինյանն իր տիկնոջ Աննա Հակոբյանի հետ միասին մեկնել է հայրենի Ենոքավան գյուղում գտնվող Լաստիվեր ռեզորտ։ Արդատի նախկին մարզպետ, փոխմարզպետ Հայրո Բաբայանի քարտուղարուհի Նելի Հարությունյանը, ով ժամանակին խորհրդարանական ընտրություններին սատարել է ԲՀԿ-ին, իօքուտ կուսակցության ձայները հավաքել, այսօր կրկին տեղ է գտել Արդատի մարզպետանում։ Պարզապես այս անգամ էլ իմ քայլական է դարձել, եւ մարզպետանում հանգրվանել է տարօրինակ մրցույթով աշխատակազմի ղեկավար դարձած Լիլիթ Միրզախանյանի օգնականի կարգավիճակով։ Մարզում այս նշանակման հետ կապված բողոքի ալիք է բարձրացել տեղացիների խոսքով։ Բազմաթիվ խելացի մասնագետներ եւ ազնիվ երիտասարդներ, ովքեր պայքարել են կյանքի որակը բարեփոխելու նպատակով, այսօր գործազուրկ են, մինչդեռ ոմանք շատ ճարպկորեն իրենց ճանապարհը հարթում են տեղավորվելով նորօրյա իշխանությունների գրկում։ Օրերս մեծ աղմուկ առաջացրեց Անդրանիկ Սողյանի օրենքով գողի համարում ունեցող զապի ձերբակալությունն ու կալանքը։ Կալանավորվածին ներկայացնում են որպես քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակ ունեցող անցհայտնի օրենքով գող։ Այնուամենայնիվ նշում են, թե նա 2020 թվականի փետրվարի 22-ից սկսած ղեկավարել է քրեական ենթամշակույթ կրող խմբավորում։ Ընդունում է իրեն առաջադրված մեղադրանքը օրենքով գողը, թե ոչ, իրավունքը հարցով դիմել է փաստաբանական խմբի անդամ Արթուր Պիվանյանին, ով նկատել է. Այս պահին որևէ դիրքորոշում ոչ առաջադրված մեղադրանքի, ոչ էլ Անդրանիկ Սողյանի կողմից մեղադրանքը ընդունել չընդունելու հետ կապված չենք ցանկանում հայտնել։ Փաստաբանի ուշագրավ պատասխանները կարդացեք իրավունքի վաղվա տպագիր համարում։